Lilit Kasyan, ձեր հարցը խնդրեմ։ Lilit Kasyan, հայկական երկրորդ հեռուստաալիք, երեք քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իր ողջ կազմով հոտնկած ծափահարում էր եւ ողջունում խորհրդարանական ընդդիմությանը վանկարկելով Հայաստան։ Կարոտել էիք Հայաստան խմբակցության ձեր գործընկերներին։ Մենք կարոտել էինք Հայաստան խմբակցության ու փու խմբակցության դրսևորումները, որոնցում, որ նրանք անկեղծ են քաղաքացիների հետ, եւ այն դրսևորումը, որ նրանք հերթական անգամ փախան ճշմարտությունից, փախան բովանդակային քննարկումից, դա շատ ազնիվ էր եւ անկեղծ, եւ ես կարծում եմ ողջույնի ու ծափերի արժանի։ Եվ ներողություն, մարդը ձեր հնչեցրել եք արդեն մեկ, եւ երբ որ փորձում եք իբր սրամիտ հարց հնչեցնել, օգտագործելով Հայաստանի Հանրապետության անունը, որը այո նույնական է Հայաստան Դաշինքի անվանը, ես խնդրում եմ, որ չգնաք այդ ճանապարով, երբ որ ինչպես բոլոր հնարավոր երևույթների դեպքում ընդդիմադիրները փորձում են արժեզրկել ամեն ինչ, ինչ հնարավոր է, եւ Հայաստան անունը հանկարծ չփորձեք այլևս բառախաղի կերպով օգտագործել ինչ որ ներքաղաքական դիվիդենդներ կամ ինչ որ սրամիտ հումորներ անելու համար էլի քաղաքական կոնտեքստում։ Մենք ծափարել ենք վարչապետի ելույթին եւ գոչել ենք Հայաստան, Հայաստանի Հանրապետության անունն ենք ասել, եւ մենք ընդհանրապես ընդդիմությանը չենք ողջունել, չենք ողջունում ոչ մի ընդդիմության գործողություն եւ ոչ մի ընդդիմադիր գործ չի ես քանից հետո։ Շնորհակալություն։